Պարոն Սահան, այսօր արդեն 1 շաբաթն էլ ռանում, որ դուք նստածուից եք իրականացնում, թերևս այս 7 օրերը ամփոփելով, ինչ կասեք եւ ինչ արձագանքներ ունեք այս պայդրությամբ։ Նախ հանդիպումը ցարաֆյան 7 օրվա ընթացքում բավականին, եթե այսպես ասեմ, շոշափելի արդյունք, որտես այդպեսին չեղավ, բայց բավականին տեղաշարժ արձանագրվեց, թե ժողովրդի կողմից, թե զովասների, անհայտ կորածների, ծնողների կողմից, թե լրատվամիջոցների կողմից, բավականին լուսաբանումներ, պայքարը շարունակվում է, այսինքն 7 օրերի ընթացքում կա պայքարը շարունակելու բոլոր հիմքերը եւ չկա հիասթափություն։ Պարոն Սահան, այս 7 օրերի ընթացքում եղավ հայտարարություն ասուլիս, հա, Նիկոլ Փաշինյանի կողմից, նա ըստ էության փաստեց, որ ճանաչել է Արցախի տարածքային ամբողջականությունը, Արցախն էլ մեջը, այսքանի երևի տարածքային ամբողջականություն, այո, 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 ինչ կասեք այս հայտարարության մասին, որտեղ ձեր պայքարը հենց Արցախը հայկական մնալու եւ 120,000 արցախայության համար է։ Գիտեք, Արցախը հայությունը արդեն հայտարարեց ներերություն արտահայտությանս համար, որ թքած ունի Նիկոլ Փաշինյանի եւ գործող իշխանության բոլոր որոշումների վրա։ Այն ինչ որ հակաարցախյան է, այն ինչ որ հակահայկական է, եւ ասած, որ ոչ մի որոշում չի ընդունվում այդ հայտարարության հանդես եկավ, թե Արցախի ազգային ժողովը, թե առանձին պատգամավորներ, թե Արցախի նախագահը, այսինքն ինչ կուզեի ասել, նա իր կողմից արված հայտարարությամբ հաստատեց հակահայ եւ հակաարցախցի։ Ինչ ովքեր այցելեցին ձեզ, հա, այս 7 օրերի ընթացքում, որովհետեւ մենք տեսնում ենք, որ քաղաքացիներ են մոտենում եւ ընդհանրապես, հա, արձագանքների մասին մի փոքր կմանրամասնեք։ Ուրեմն այս 7 օրերի ընթացքում Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության բավականին քաղաքացիներ այցելեցին, նրանք ովքեր որ տեսել էին մամուլի միջոցով իրազեկումը, հրապարակումները կարդացել էին, ինչպես նաեւ հեռուստատեսությամբ, այցելում են տարբեր տարիքի ուսանողներ, ուսանողուհիներ, ինչպես նաեւ եզդիական ջոկատի տղաներ, Քյարամ Սլուանի անվան, ովքեր որ 44-օրյա պատերազմի մասնակից էին, ինչպես նաև 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության տարածքների անվտանգության ապահովման նվիրյալներ, ինչպես նաև դասախոսներ, ուսանողներ, ինչ վերաբերում է, եղան նաև որոշ քաղաքական գործիչներ, որի համար շնորհակալություն բոլորից, բայց կուզեի անդրադառնալ նաև այն հանգամանքին, որ այս ընթացքում ես ստացել եմ հեռախոսազան Արցախի Հանրապետությունից, ունեցել եմ հեռախոսազրույց Արցախի արտաքին գործերի նախարար պարոն Ղազարյանի հետ, ինչպես նաև մամուլի խոսնակի հետ, Բարանի հետ, հատուկ ուզում եմ անդրադառնալ նաև, այսպես բոլոր եթե անուններով, Արցախի Հանրապետության երրորդ նախագահ Բակո Սահակյանի հետ, որին հարգանքներ է, ինչպես նաև բազմաթիվ Արցախի մայրեր, ռազմագերության նախագահ, եւ այսպես եթե ասեմ, շարունակելը բավականին արձագանքն է, բավականին, գիտեք, ես ինձ համարում եմ Արցախի զավակ, եւ ես չեմ ուզում ասել, թե նրանք իրենց շնորհակալությունը հայտնեցին կամ ինչպես իմ կատարած ակցիայի համար, որովհետեւ եթե դու քեզ իրականում համարում ես տան տղա, ուրեմն տան տղա, տան զավակը, իսկ ես պարագայում Արցախի զավակը, պարտավոր է իր հայրական տան համար, իր օջախի համար անել ամեն ինչ, դա կլինի ակցիայի տեսքով, թե կլինի այլ փայլերով։ Տեսեք, մենք այս օրերին, հա, տեսնում ենք տարբեր ակցիաներ, հանրահավաքի փորձեր, եւ բոլորը, այսպես ասած, կես ճանապարից հետ են մնում, դուք 7-ով կարողացաք մնալ, ինչ արդյունք եւ հետագա քայլեր եք պատկերացնում։ Շատերը կարծում են, որ ես նույնպես երկրորդ, երրորդ, չորրորդ օրը կարող եմ դադարեցնել, բայց այսօր 7-րդ օրը կարող ասում, որ չեմ դադարեցրել, հայտարարել
Ձևավորել եմ անժամկետ ակցիա եւ այդ անժամկետությունը ուժի մեջ է շարունակում են պայքարել նպատակների համար Ինչ վերաբերում է մնացածին անգից ասած չեմ ուզում ոչ մեկի անդրադառնալ ամեն մեկ իր ակցիաները դադարեցնելու կամ շարունակելու իր հիմնավորումներն ունի եւ դա նրանց գործն է իսկ այս երիսանի ակցիան հանուն արցախահայության հանուն 120,000 արցախցիների տվյալ կարգավիճակից բանտարկյալի կալանավորվածի կարգավիճակից դուրս գալու ես շարունակելու եմ ու ակցիան եւ ունենք բազմաթիվ ծրագրեր որոնք իրականացնենք ակցիայի շրջանակներում այսպես ասած նպատակին հասած երբ կհամարեք ձեզ նպատակին հասած կհամարեմ այն ժամանակ երբ որ մեր կողմից կազմակերպելիք մամուլի ասուլիսի հա օրվա եւ ժամի մասին կհայտարարենք եւ այդ օրը հանդես կգանք հայտարարություններով այսինքն մենք կպարտադրենք շատերին խոսել իսկ թե ովքեր կլինեն այդ շատերը որոնք ստիպված կլինեն խոսել եւ արձագանքել դա արդեն մամուլի ասուլիսի ժամանակ կլինի որովհետեւ տվյալ ժամանակ հանդես են գալու հստակ վճռորոշ հայտարարություններով եւ հայտարարելու են մեր մնացած քայլերի համար իսկ միջև տվյալ քայլերի համար հա մեր հայտարարելը մենք կստիպենք կկրկնենք շատերին խոսել նրանք ստիպված կլինեն անդրադառնալ իրենց համար շատ ցավոտ թեմաների պարոն Իսայան ձեր ընտանիքը ինչպես է վերաբերում մեկ շաբաթիա ձեր այսպես ասած շուրջօրյա նստածույցին Երեկոյան իմ ընտանիքը այցելեց ինձ, կինս եւ 4 հոգիները այցելեցին ինձ, դա մեծ պարգև է Աստծո կողմից, երբ ընտանիքը տմբռնումով է մոտենում, քո ցանկացած քայլին, որը նվիրված է հայրենասիրությանը, Արցախին, Արցախի ժողովրդին, գիտեք, ամսի 26-ին մի աղջիկա վերջի զանգն է, բնականաբար ինչպես բոլոր աղջիկները նմանապես իմ աղջիկը ցանկանում էր որ իր հայրիկը լինի իր կողքին բայց ես իրան բացատրեցի ընդամենը մեկ բառով ասի բանես ես ինչ կա արցախում հարյուրավոր երեխաներ վերջի ցանկանելու հնարավորություն չունեն եւ դու գիտես որ ին պայքար ասեց պապճան ու նա մնա այստեղ ես վերջի զանգին կհասկանամ որ դու իմ կողքն ես որովհետեւ դու իմ նման հարյուրավոր երեխաների վերջի զանգի կողքն ես թեկուզ եթե չարում է զանգերը նմանապես իմ ծնողների շնորհակալություն մենք Գերդաստանով տողմով բավականին մեծ ենք եւ նույն ըմբռնումով մոտենում է իմ ամբողջ տողը իմ ողջ հարազատությունը այսօր ինձ այցելել են իմ հարազատները այցելել են բազմաթիվ եզդիներ սպորտսմեններ ուսանողներ նույնիսկ մի եզդի ուսանողի է ինձ այցելել որի համար շնորհակալ եմ այսինքն եզդի ազգը հայոց հարցի եւ արցախի հարցի պահանջատերն է դա ես ասել եմ, կրկնում եմ եւ մշտապես կասեմ աշխարհի ցանկացած մասում եզին եւ հայրը ինչպես դարերով շարունակեք դե այսօր են շարունակում են իրենց եղբայրությունը իրենց նպատակների իրականացումը եւ հարցին որպես պահանջատեր մոտենալու եւ վերաբերվելու իրենց դիրքորոշումը հայտնեն ցանկացած վայրում անկախ դրանից դա մուսուլմանական երկիր է թե քրիստոնեական հրեական հա բանկա գաղափարախոսության առաջնորդողներ են թե եզդիական դավանանքի կրոնի հետևորդներ են այս բոլոր կրոնների եւ ազգերի խաչմերուկում մշտապես ծածանվելու է հայկական երագույնը եւ եզդիների ազգային դրոշը միասին շատ կարեւոր խաչմերուկում եք դուք ձեր նստածույցն իրականացնում Հանրային, այսպես ասած, արձագանքների սպասումները արդարացվեցին, թե ոչ։ Անկեղծ ասած, ոչ ամբողջությամբ։ Երբ որ ես ընտրեցի Նեմեսիսի արձանը, հենց եթե հիշում եք առաջորդը ես հայտարարեցի, որ սկսել եմ ակցիան Սարդարապատի հերոսամարտի այդ հուշահամալիրի տարածքից, որպես հաղթանակի խորհրդանիշ եւ մեկնարկը Նեմեսիսի գործողության ազատամարտիկներին, նվիրյալներին նվիրված է հրաշք հուշարձանի տարածքը որպես արդարադատության խորհրդանիշ։ Ինչպես նաև ես ասացի, որ
երիտասարդության եւ ցայնի ազատության ռադիոյի խաչմերուկն է սա։ Անկեղծ ասած ամոթալի է, բայց ես Հայաստանի հանրային ռադիոյի կողմից ցայնի ազատություն որպես այդպիսի արցախահայության նվիրվածության եւ թեմաների բարձրացում իրենց աչքի առաջ տեղի ունեցող ակցիայի շրջանակներում ցանկանում եմ շեշտել այս պահը, այո, թեկուզ եւ հենց այն հանգամանքը, որ ակցիան իրականացնում է ազգության եզդի իրավապաշտպանը։ Ընդհանրապես Վան ռադիո Վանն է ինձ այցելել ռադիո բնից։ Մնացածը կարծես թե սպասում են հատուկ պատվերի կամ հատուկ հրահանգի։ Սա ձայնի ազատություն չի, սա պատվերով համերգի նման, հա, կտո պլացի, կտո զակազվա է, բայց այս պարագայում ոչ մեկ նրանց չի վճարում, այս պահին նրանց երևի չեն թույլատրում, երևի կա կախվածություն իշխանության կամ ղեկավարության հետ, չեմ կարա ասեմ, հա, անմեղության կանխավարկածը հաշվի առնելով, իշխանություններին և բանին հանգիստ թողնելով, հա, իրանց ղեկավարներին, ուզում եմ ավելի շատ կոպիկ դնել հարցը, գուցե նրանք սառել են Արցախի հանդեպ ունեցած սիրուց, կամ արցախցու ճակատագրի հանդեպ ունեցած իրանց սրտացավությունը չեն կարողանում արտահայտել, դա արդեն իրանց գործն է։ Իսկ երիտասարդության առումով, այո, ինձ այցելել են բազմաթիվ ուսանողներ, ինձ այցելել են արցախցի ուսանողներ, արցախցի մայրեր, զովվածների ծնողներ, Շուշիից բավականին տիկնայք, տղամարդիկ, եւ ուզում եմ հատուկ շեշտել, որ ինձ է այցելել հենց առաջին օրվանից եւ մշտապես Գորիսի զորամասի այն ժամանակ ասում էին Նիկոլի բատալիոն, այ հենց ինքը Նիկոլը հրամանատարը եւ ժամերը գնացել էին Բոխի, ոչ ամբողջությամբ, եթե ասեմ ամբողջությամբ, կա տեղաշարժ, դինամիկա կա եւ լրատվության եւ ուսանողության երիտասարդության առհասարակ հասարակության կողմից։ Իսկ ես ունեմ համբերություն, որովհետեւ ես համոզված եմ, որ ծրագիրը, նպատակը, նպատակը ոչ թե ծրագիրը, նպատակը, որը որ մենք մեր առջև դրել ենք, հա, ծրագրային բոլոր դրույթներով կետ առ կետ իրականանում է, դա անպայման, եւ դրանը մեզ ոչ ոք չի կարող խանգարել, որովհետեւ մեր հետ է երկնային աստծո արարչի ուժն ու զորությունը, նրա օրհնությունը, որովհետեւ Աստված հազարավոր մանուկների ճիչ, Աստված հազարավոր անմեղ զովածների արյան, բողոք երբեք չի անտեսում, Աստված չի անտեսում այն իրենց գերի զավակներին, անհայտ կորած զավակներին լացող ու աղոտքով սպասող մայրերի, հայրերի, հա, որբևայրի կանանց բալիկների աղոտքը, Աստված չի անտեսում, եւ Աստծո ձայնը մենք հաստատ լսելու ենք, եւ Աստծո պատասխան ու արձագանք է իրենց Աստծո կողմից ստեղծված ժողովրդի հանդեպ այսպես պահողները, կանգնելու են Աստծո դատաստանի առջև մահվանից հետո, իսկ ինչպես ասված է, հա, Նեմեսիսի արդարադատության ասպետների դատաստանի առջև գուցե կկանգնեն միջև, հա, Անդրշիրիմյան աշխարհ գնալը։ Ես համոզված եմ, Աստված արդարադատ է, Աստված տեսնում է եւ լսում է։ Շնորհակալ եմ։